Մեր պահանջը մեկն է, որ Աննա Վարդապետյանը ու Նիկոլ Փաշինյանը պետք է մեզ ընդունի, մեր գործերին, պետք է ընթացքը տա, պետք է կանգնի այսպես, պաշտոնական ասի, այո, այս 5 ծնողի տղաների սպանություն է եղել։ Ամեն մեկը տարածքում, երկուսինս Ղարաբաղում է, Վարդենիսում է, Մեղրիում է։ Ամեն մեկը մի կեղտ է տեսել ու մեր տղաների գլուխները կերել են։ Հիմա մեր պահանջը մեկն է, որ Աննա Վարդապետյանը պետք է այս հարցի լուծումը տա։ Մենակ այն չի, որ մեր տղաների շնորհիվ ինքը նստեց դատախազ, որովհետև սպանություն է։ Արդեն 2 տարի է, հենց 2 տարին կլռանա, որ ինքը գլխավոր դատախազ է, Տիկին Վարդապետյանը։ Եվ տարեկան զեկույց է ներկայացնում ազգային ժողովում պատգամավորների ականջներին է լապշա կախում, բայց մեր ականջներին չի կարա ինքը կախի։ Սուտ խոստումներ է տալիս, մենք 5 ծնողով քանի անգամ թե ԿՊԱ-ական պատգամավորներին, թե ընդդիմադիրներին հարցեր ենք տվել, ասել ենք խնդրում ենք մեր անունից հարցեր տվեք գլխավոր դատախազին, ասեք այն գործերը, որոնք դուք ուսումնասիրել եք, տար անգամ սենց բաց չեք թողել այդ ուսումնասիրությունից։ Վերջը ինչ եղավ այդ 5 գործի ճակատագիրը, այսինքն հավերժ քննություն է լինելու։ Այդ հարցերի պատասխանը ինքը նույնիսկ այդքան պատգամավորների մոտ ինքը էլի սուտ ասեց, ոչ մի պատասխան չի տվել։ Ինքը առաջի ստախոսն է եւ ասում են իրավական ակտը, իրավական գնահատականը ինքն է տալու։ Եթե մի երկրի ղեկավարի ստախոս լինի, եթե մի երկրի գլխավոր դատախազ ստախոս լինի, այս երկրից ինչ ես ուզում։ Մեր ազգային ժողովի փալնել այդ օրը կլինի, որ այն գայլերի ոհմակներ են ըլնում որ ասենք մեկը մեկի վրա է հարձակում։ Հիմա իրար ուտում են։ Այ եթե իրանք մի փոքր արդարությունը ուզենային վերականգնեին, սենց չէին լինի։ Իրանք այս 7 տարի ասում են նախկինները հանցագործեն, հանցագործներին բռնում են, չէ, դատապարտում են, բայց 7 տարի վեր ընկածեք իշխանության, ինչի մեկին չդատապարտեցիք, երբ որ հայտարարել եք, որ այս գործերը սպանություն են։ Քաշները չի ներում, Տիկին Վարդապետյան, ես խոսքս քեզ եմ ուղղում, այս գործերին իրավական գնահատական տուր, տարիներով մենակ փախնելով չի, որ ստախոսություն անես ու փախնես։